ջանքդ։ Դեռ պայքարում ենք։ Նելսոն Ներսիսյանը սեփական տունը չկորցնելու տարիներ տևած դատական գործերի փաստաթղթերը պահում է խնամքով, հաջողության կամ պարտության մասին նշումներով, թղթապանակից տեղափոխել է մեծ սև պայուսակի մեջ, որպեսզի տեղավորվեն։ Կինը Գոհար Ներսիսյանը ասում է, եթե չլիներ իրավաբան ամուսնու օրենքի գերազանց ծիմացությունը, ընտանիքը տանուլ կտար քաղաքապետարանի դեմ դատը։ Մեկ տարի առաջ վարչական դատարանն ուշագրավ վճիր կայացրեց, օրենքին հակասող ճանաչելով Ներսիսյանների տան հարևանությամբ կառուցված բարձրահարկ շենքի շինթույլ տվությունը, որի պատճառով ընտանիքը չի կարողացել վաճառել իր տունը և փակել ունեցած պարտքերը։ Քաղաքապետարանը բողոքարկեց վճիրը, սակայն և վերաքննիչ, և վճռաբեկ դատարանները շուրջ մեկ տարի շարունակված դատական վեճերի արդյունքում ուժի մեջ թողեցին հոգուտ քաղաքացու կայացված վճիրը։ Թուրտվությունը ես չեմ ուզում ասել, որտեղ կոռուպցիոն ռիսկեր կամ, որտեղ ապացույցություն են ձեռքին, բայց հիմա ինքներդ ենթադրեք, քաղաքի գլխավոր ճարտարապետը այս խախտումները ինչի համար արել, արդյոք նրանց սև ու սիրուն աչքերի համար արել կառուցապատ։ Ներսիսյանը նախկին խուզարկու է, շինարարության ժամանակ տեղի ունեցած խախտումներն արձանագրել է տնտեսական հանցագործությունների ոլորտում մասնագիտացած աչքով, կեղծված ակտեր և կառավարության որոշում։ Արդյունքում նախապես խոստացված 3 հարկանի պոլիկլինիկայի փոխարեն տան կողքին վերխոյացավ 18 հարկանի բարձրահարկը։ Ընդամենը 1.5 մետր այս տարածությունը, շենքի եզրագծող ճանապարհը պետք է լինի 3.5 մետր հեռավորության վրա և ունենա 12.5 մետր լայնություն, այսինքն պատկերացրեք, այդ ճանապարհը այս բոլոր ամեն ինչը պետք է վերցներ։ Հիմա աստված չանի, եթե հրշեջ լինի այնտեղ կամ այստեղ կամ այնտեղ, ո՞նց են հանգցնելու։ Ներսիսյանները պատմեցին, որ $120,000 պարտավորություն ունեն ֆինանսների նախարարությանը։ Ընտանիքը պարտավորվել էր վաճառել տունը և վերադարձնել պարտքը։ 4 հարկանի առանձնատունը գնահատվել էր $425,000, մինչդեռ դրանից 1.5 մետր հեռավորությամբ բարձրահարկի շինարարությունն սկսելուն պես տան գին նորեցոր ընկել է։ Այդ հսկայական, այդ բալգարկաների մեխանիկական մուրճով, որ փորում էին, մի անտանելի իրավիճակ էր։ Այդ ժամանակ դրանք, որ տվել էին իրենց հեռախոս համարը, զանգել խնդրում եմ, ասում, կարող եք մի կես ժամ դադար տալ։ Աշխատում էին առավոտ 8-ից մինչև մութը ընկնելը, մութը ընկնելուց հետո էլ պրոժեկտորները վառում ու աշխատում էին, մի անմարդկային, ինչ ասեմ, իրավիճակ, որ դրանից հետո ինֆարկտն էլ այցելեց։ Այս պայմաններում Ներսիսյաններն ապրել են մոտ 4 տարի։ Պատմում են, որ ոչ ոք չէր համաձայնում տուն ձեռք բերել շինարարության կողքին, հատկապես այն բանից հետո, երբ վերամբարձ կռունկիսը լաքը շուռ եկավ տանուղությամբ։ Մենք որ հանկարծ գլուխներս բալկոնից որպիսի հանենք, պետք է հետևենք այդ սլաքը, որ հատվածում է, նոր լվացք փռենք, մեր կենցաղով զբաղվենք, չեմ ուզում շատ բան ասեմ։ Բարձրահարկ շենքի կառուցումը խախտել է ընտանիքի իրավունքները, փաստել է դատարանը։ Մեջբերելով սահմանադրությունը, Նելսոն Ներսիսյանը նշում է, որ իր խախտված իրավունքները ենթակա են վերականգնման։ Նա պատրաստվում է դիմել քաղաքապետին, պահանջելով, որպեսզի բարձրահարկը քանդվի։ Եթե քաղաքապետարանը չհամաձայնի, պետք է մարի պետության առջև իր ունեցած պարտավորությունները, պնդում է Ներսիսյանը։ Երևանի քաղաքապետարանից այսօր այդպես էլ չմեկնաբանեցին ստեղծված իրավիճակը։ Ներսիսյանն իր հերթին հավելեց, որ դատարանում իր տարած հաղթանակը փաստում է, որ անօրինական որոշումների դեմ պայքարելը բարդ է, բայց ոչ անհնարին։ Ոնց չեղի, ես ունեցի։ Ես չեմ հուսահացել, ես մեր հիմա էլ կպայքարեմ, մինչև վերջ, իմ իրավունքները ես թույլ չեմ տա ոչ մեկը ոտնահարի, ոչ թե իմ, այլ իմ ընտանիքի։ Այստեղ ամբողջ խոսքը գնում է իմ ընտանիքի առաջ, իմ ունեցած պատասխանատվության մասին։ Չեք մտածել, չի լինում հնարավոր։ Չէ, ես միշտ գնացել եմ դրան, գնացել եմ, որտև այստեղ իմ երեխաների ծածկի, տանիքի խնդիր էր լուծում։